Հայկական բիզնեսները հետզհետե անցում են կատարում կայուն բնապահպանական, սոցիալական կառավարման մոդելների, կորպորատիվ կառավարման մեջ որդեգրում ESG ռազմավարություն։ Երևանում կայացած կայուն զարգացում և ESG միջազգային օրակարգ տեղական կարիքներ կոնֆերանսի ժամանակ քննարկվեց, թե ինչպես կարելի է բիզնեսը դարձնել էկոլոգիապես մաքուր ու արդյունավետ, որտեղ են ոլորտի մասնագիտական բացերը և դրանց լրացման ուղիները։ ԱրարատԲանկը, որը կոնֆերանսի գործընկերներից է, արդեն ունի կանաչ պարտատոմսերի հետ կապված համագործակցության փորձ միջազգային հեղինակավոր սիմբիոտիկս ներդրումային ընկերության հետ, որի նախաձեռնությամբ կայունության պարտատոմսերի տեղաբաշխումից ստացված 15.5 միլիոն ԱՄՆ դոլարի միջոցներն ուղվել են ԱրարատԲանկին սահմանված չափանիշներին համապատասխանող սոցիալական, ինչպես նաև կանաչ վարկերի ֆինանսավորման համար։ Կոնֆերանսի պանելային քննարկման ժամանակ ԱրարատԲանկի բնապահպանական և սոցիալական ռիսկերի գծով պատասխանատու Ռաիսա Բաբայանը ներկայացրեց Հայաստանում կայուն բնապահպանական, սոցիալական կառավարման մոդելներին անցնելու օրենսդրական բացերը և առկա խնդիրները։ ԱրարատԲանկը արդեն 12 տարի է ինչ որդեգրել է այդ ESG կայուն զարգացման մոտեցումը, ռազմավարություն և քաղաքականություն։ Այս տարիների ընթացքում արդեն մենք բավականին կատարելագործվել ենք։ Հիմա մեր հաջորդ քայլը այն է, որ կլիմափոխության ռիսկերի կառավարման ռազմավարությունը ներդնենք, ինչի շնորհիվ հնարավոր կլինի բավարարել Փարիզյան համաձայնագրով Հայաստանի, ինչպես նաև յուրաքանչյուր քաղաքացու ստանցած պարտավորվածությունը դաջերմոցային գազերի արտանետման կրճատումն է։ ԱրարատԲանկը ոչ միայն բիզնես է վարում, այլ նաև հանդես է գալիս որպես քաղաքացի, պարտավորված և պատասխանատու քաղաքացի։ Այս ESG ռազմավարության ներդրումը մենք ապահովում ենք ոչ միայն մեր ներկան, այլ նաև մեր սերունդների ապագան։ ESG ռազմավարության հետ հաշվի չնստող ընկերությունները կարող են բախվել ֆինանսական ռիսկերի հետ և կորցնել իրենց ներդրումային գրավչությունն ու շահագիտների վստահությունը։ Կարևորելով այս ամենը, ԱրարատԲանկը առաջին ու միակ ֆինանսական հաստատությունն է, որ 2022 թվականին միացել է ՄԱԿ-ի գլոբալ պայմանագիր միջազգային նախաձեռնությանը, պատրաստակամություն հայտնելով ներառել ՄԱԿ-ի կայուն զարգացման սկզբունքները իր ռազմավարությունում։ Մենք պարտավորություններ ունենք ստանձնած կայուն զարգացման մասով սոցիալական և շրջական միջավայրի հետ կապված։ Կայուն զարգացման հետ կապված դեռ 2012 թվականից սկսած մի շարք վարկային պրոդուկտներ նախագծել ենք իրականացրել։ Վերջի շրջանում ունենք ներգրավումներ կանաչ վարկավորման մասով տարբեր ֆոնդերից, որպես օրինակ կարող եմ նշել մեկ նախագիծ, որի շրջանակներում ֆինանսավորենք շուրջ 100 էլեկտրամոբիլների ձեռբերում, որոնք այսօր քաղաքում ծառայում են, շահագործում են որպես ակսի ծառայություն։ Կոնֆերանսի գլխավոր բանախոսը կայունության և շրջակա միջավայրի հարցերով Ավստրալիայի առաջատար փորձագետ Ջոն Դիներ, ով ներկայացրեց, թե ինչպես կարող է հայկական բիզնեսն ավելացնել շահույթը նորարարության և արդյունավետության շնորհիվ։ Առաջին բանը, որ պետք է անեն հայաստանյան բիզնեսները, էլեկտրաէներգիայի և գազի օգտագործման կրճատումն է, քանի որ դա ամենախելամիտ բանն է, որ կարելի է անել։ Դա անկասկած ամենապարզ բանն է, որ մարդիկ կարող են անել ավելացնելու իրենց շահույթը, բայց ես կարծում եմ, որ հայաստանյան բիզնեսները պետք է անցնեն 100% վերականգնող էլեկտրականության սպառմանը։ Հայաստանը իսկապես պետք է դադարեցնի գազի օգտագործումը։ Դուք ունեք միջուկային էներգիա, ունեք հիդրոէլեկտրակայանային էներգիա, արևային էներգիան այժմ կազմում է Հայաստանի էլեկտրաէներգիայի 10%-ը, բայց Հայաստանում կա ավելի մեծ ծավալով արևային, քամու և մարդկոցային տեխնոլոգիաներով էներգիայի պայեստավորման հսկայական ներուժ, և այս ամենի ճիշտ հավասարակշռությունը գտնելով մենք կարող ենք նվազեցնել բիզնեսների էներգետիկ ծախսերը և նվազեցնել Հայաստանի ազդեցությունը գլոբալ շրջակա միջավայրի վրա։ ԱրարատԲանկը, հանդիսանալով Հայաստանի տնտեսության կարևոր բաղկացուցիչ, որդեգրել ու վարում է վարկավորման ու հետագա մոնիթորինգի այնպիսի քաղաքականություն, որի կարևոր մասը կլինի ESG ռազմավարության հիմնական դրույթները, սահմանելով չափորոշիչներ, որով էլ կառաջնորդվեն բանկի կողմից վարկավորված ու սպասարկվող կազմակերպությունները։ Բանկը կարևորում է ունենալ ESG ռազմավարություն, քանի որ դա կապահովի մեր թափանցիկությունը, արդիականությունը, և մենք կլինենք շատ ավելի բաց մեր միջազգային կառույցների համար, որոնք պատրաստակամություն են հայտնում ֆինանսավորել կանաչ
միջոցներ։ Կոնֆերանսը, որը կազմակերպվել է Մեդիամաքս մեդիա ընկերության կողմից, լինելու է ամենամյա։ Այն կարևոր հարթակ էր ներգրավված կողմերի համար փոխանակվելու կայուն զարգացման ռազմավարության վերաբերյալ իրենց փորձով, հիմնական ձեռքբերումներով ու առաջադրված խնդիրներով։ Կարծում եմ, որ առաջին կոնֆերանսի համար իսկապես ցանկանալի ինչ ուզում էինք։ Ընտրեցինք այս թեման, որովհետև իսկապես բոլորը հասկանում են, որ ավելի լավ է ունենալ կանաչ մոլորակ, որ ավելի լավ է քիչ ունենալ արտանետումներ եւ այլն։ Ուստի նպատակն է, որ փորձենք հավաքագրենք այն ընկերություններին, ընդ որում տարբեր ոլորտներից, հա, հանգործնաբերություն, ֆինանսական ոլոր, խորհրդատվական, որոնք արդեն ինչ որ բան անում են այդ ուղղությամբ, եւ նախ իրենք միմյանց հետ շփվեն եւ այդ փորձը փոխանակեն, եւ նաեւ մեդիայի միջոցով նաեւ հանրության այդ մեսիջները գնան։ ԱրարատԲանկը խոստանում է 2024 թվականին կանաչ միջոցներ բերել Հայաստան, նպատակ ունենալով ապահովել կանաչ ֆինանսավորման հասանելիությունը հայաստանյան տնտեսվարող սուբյեկտների համար։ Տարեսկզբին արդեն իսկ բանկը ներգրավել է 5 միլիոն ԱՄՆ դոլար GGF-ից խթանելու կանաչ ֆինանսավորումը Հայաստանում։